դուք կարծում եք սա քաղաքականացվել է հանիրավի հա ես չեմ բացում ես ձեզ եմ ասում Գյումրիում ինչ եղավ որ ժողովրդի դուքը հավաքվեց դուք դեպքում վերջորդի տարբերակ ինչ որ ամբողջ հասարակությունը ոչ ստացավ ազմակերպել են շատ լավ են արել արել են մենք էլ գտել ենք ճիշտ ունարը հետ մասնակցել հա շատ լավ է եղել ուշացել եք ասեք ինչ եք ուշացել հաջորդին չեն թողնի հաջորդին ավելի շատ կլինի չի քաղաքականություն լավ ենք անում Պետք է քաղաքականացնենք, ավելի շատ ենք քաղաքականացնելու եւ ավելի կոնկրետ մեթոդներով գործընթացում։ Մեր իշխանությունում են, իշխանությունն էլ հանձնել ամբողջ իր աշխանությունը ներքին գողերին, անձնագործներին, քրեական էսպես պետք է լինի։ Եվ քանի դեռ պատասխան չեղա, հակադարձում չեղա, իրենք շարունակելու են։ Իրենց համար սա հարազատ ձեռագիր է։ Գողությամբ իշխանության եկածը, գողությամբ կառավարությունը գրավածը, գողությամբ պարլամենտը լցրածը, իհարկե այս մեթոդը իր համար հարազատ է։ Եվ ովքեր են իրականացնում, ովքեր են խոսում, նայեք, գողերը, հանցագործները, հանցագործները պարլամենտում նստած են, ինչ է դուս, բայց ինչ լինի։ Պարմանյան, բայց ինչ ամենամեծ աշխարհակիրները Էշենկու, չէ՞։ Ամենամեծ բիզնեսմենը Էշենկու, չէ՞։ Բայց ինչ եք ուզում լինի։ Իրենք փող են սիրում, իշխանություն են սիրում, եւ նրանք, ովքեր խանգարում են այդ գործընթացին, իրենք հաշվի առնալ են տեսնելու։ Ուզում եք արդարություն լինի, պայքար եք։ Գիտեք, ամենատարբեր մեկնաբանությունները կարելի, բայց իմ կարծիքով դա խոսում է այն մասին, որ մենք չունենք իշխանություն, որը պարտավոր է ապահովել իր քաղաքացու կայքը եւ կյանքը, եւ այս շարունակական եւ շփական բռնարարքները, որ կատարվեց, թե Արամ Մանուկյանի, թե մեր ազատամարտիկների, թե մյուսների, թե ապտակիրականի, խոսում է այն մասին, որ իշխանությունը բացակայում է այս Հայաստանում։ Այսինքն այն ընկալման ինչին ինչը կոչված։ Եվ գիտեք, նման դեպքեր կարող են կատարել բոլոր կարող է եւ եվրոպական կայացած պետությունները, ինչպես ինչ Ֆրանսիայում կամ Բրյուսելում վերջին շրջանում դեպքեր եղան, բայց ամբողջ հարցը որ գրեթե բոլոր դեպքերը բացահայտվում են, որոնք բավականին բարդ դեպքեր են եւ Հայաստանում, որ կարծես թե բոլորի համար տեսանելի է, թե ովքեր են հեղինակները բռնարարքերի, ով է կազմակերպում, որովե բռնարարք չբացահայտվեց։ Եվ ժողովուրդը, եւ մենք իրավունք ունենք մտածել, որ ուրեմն այս ամեն ինչի թիկունքում իշխանությունն է կազմած, կամ այն իշխանությունն է ողորթում։ Խնդիրը իշխանության։ Կարո՞ղ եք մտածել, որ սա այնպես այս բռնություններին երյակ արդեն արձագանքելու է, որտեղ նախորդ դեպքերում կարծես երյակի անդամները դուրս չէին գալիս հրապարակներ ժողովրդի պայքարը։ Ես այդ կարծիքին չեմ, եթե հիշում եք, երբ քննարկեցինք արտահեր արձով բռնարարքների հարցը, եւ ազատամարտիկների եւ Արամ Մանուկյանի նկատմամբ իրականացվել, իհարկե այդ ժամանակ խորհրդարանում միստ կար եւ խորհրդարանում կարծեմ բավականին բովանդակային եւ ադեկվատ քննարկում տեղի ունեցավ։ Այլ արձեւ որ քաղաքական մեծամասնությունը մեր նախագծը չընդունեց։ Բայց ես կարծում եմ, որ ձևավորված այս քաղաքական դաշտը խորհրդարանի շրջանակներում եւ այսօր արդեն խորհրդարանից դուրս բավականին ամարժեք է գնալու ստեղծված իրավիճակը եւ նաեւ պետք է ասեմ, որ իշխանությունը իր այս պահվածքով ոչ իշխանական ուժերի կամ ինքնության ավելի արմատական քայլերի է մտնում։ Սա փաստ է, որովհետեւ անօրինականության պայմաններում այս չի կարելի այլևս հանդուրժել այն ինչ այսօր Հայաստանում։ Շարքի շարունակություն ընդամենը եւ դա պատը հենց իշխանությունն է իրականացնում, հակառակ պարագայում տեսեք եւ Ռազմիկ Պետրոսյանի եւ Մանդեմ Լավազյանի պարագայում դիտենք ովքեր են եղել եւ Արամ Մանուկյանի պարագայում դիտենք ովքեր են եղել, բայց որևէ մեկը չպատմեց։ Ինչը խոսում է, որ իշխանության ավելաբարձ ծովանների կողմից ծովանալուած ողջունությունից։ Բռնությունների ակտիվությունը մենակ մի բանով են պայմանավորում, որ իշխանությունը հասկանում է, որ այլևս հասարակության նկատմամբ վերահսկողության որևէ գործիք չունի, բացի ԱԲԿ-ը, եւ անցել է բռնությունների քաղաքականությանը, որը չեմ կարծում, որ արդյունք արդեն քանի որ իշխանությունը ինքը մի կողմ շատ այլասերված է իր ապաճելության, իսկ կողմից էլ քաղաքական գործիքներ չունի այս պրոցեսները վերահսկողության տակ տալու, ուստի եւ անցել է այս գործիքակազմի դիրապետությունը։